Երևանցիների սիրելի Թումանյան շաուրմա արագ սննդի ցանցը իր գործունեությունն է սկսել նաև Շենգավիթ համայնքում։ Ընկերությունը արդեն երրորդ մասնաճյուղն է հիմնում։ Նպատակը հաճախորդներին ամեն օր որակյալ սննդով ապահովելն է։ Թումանյան շաուրման պահանջարկ ունի։ 15 տարվա ընթացքում ինքը կարողացել է ստեղծել եւ կայանալ։ Նախ կայացել է որպես բրենդ եւ կարողացել է ստեղծել իր հաճախորդների լայն մեծ բազա։ Ունի իր ֆանատները, կարող եմ այսպես ասել, որոնք տարվա մեջ 365 օր հաճախում են։ Թումանյան շաուրման սպասարկում է օրական շուրջ 3000 հաճախորդի, վերջիններիս ընձեռելով համեղ ուտեստների ընտրության լայն հնարավորություն։ Պրոֆեսիոնալ մենեջերների թիմը մշտապես աշխատում է սպասարկման որակի բարձրացման ուղղությամբ։ Եվ խոհանոցի հագեցվածությունը, եւ աշխատողների որակավորումը շատ բարձր մակարդակի վրա է։ Բազմահազարանոց այցելուները օրական վկայում են դրա մասին։ Միշտ համեղ ա եղել, միշտ թարմ ու լավ են այստեղ սպասարկում։ Շատ գոհ եմ ամեն ինչից, թե որակից, թե սպասարկումից։ Առաջիկայում Թումանյան շաուրման մասնաճյուղերը բացելու նաև Երևանի այլ համայնքներում։ Օրերս կայանալու է նաև արագ սննդի ցանցի կայքի շնորհանդեսը։ Հաճախորդները կարող են սնունդ պատվիրել օնլայն տարբերակով, առաքումն էլ կիրականացվի կարճ ժամկետում։